Արցախի թեմական խորհուրդը վերջին շրջանում որևէ պաշտոնական հայտարարություն չի տարածել, իսկ թեմի անունը շահարկվել է քաղաքական նպատակներով, հայտարարել են խորհրդից ընդգծելով, որ իրականում առանձին անդամների անձնական հայտարարություններն են ներկայացվել թեմական խորհրդի անունից։ Տեղեկացնում են թեմակալ առաջնորդ Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանն այս ընթացքում հանդիպել է միայն թեմի 3 անդամի հետ, ինչը չի կարող դիտարկվել որպես խորհրդի ժողով։ Մտահոգվում են թեմական գործոնի հոգևոր նշանակությունից դուրս շահարկման, դրա հետևանքով կառույցին հասցրած վնասի համար։ Սրբազան պայքարի գործով անցնող հայ առաքելական Սուրբ եկեղեցու Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ arczepiskopos Գալստանյանի պաշտպանական խմբից տեղեկացնում են, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում դեկտեմբերի 10-ից 12-ը նախատեսված եպիսկոպոսած ժողովի հետաձգմամբ պայմանավորված դատարան դիմում են ներկայացրել հրաժարվելով սրբազանի խափանման միջոցը փոխելու միջնորդությունից, խնդրել են նաև համապատասխան դատական նիստը հետաձգել։ Ծափաթաղում սպանված 3-ամյա Տիգրանի քույրն ու եղբայրները կշարունակեն մնալ Հով երեխաների աջակցության կենտրոնում։ Նրանք առայժմ ինտենսիվ վերականգնման փուլում են։ Երեխաների մայրը նրանց այցելելու հնարավորություն ունի, օգտվում է, սակայն կենտրոնից փոխանցում են, որ առայժմ չի քննարկվում անչափահասներին մոր խնամակալությանը վերադարձնելու հարցը, դեռ վաղ է։ Երեխայի ծնունդն այսուհետև հնարավոր է գրանցել առցանց հարթակ.am կայքում։ Դրա համար անհրաժեշտ է ID քարտ եւ Ես եմ համակարգի միջոցով նույնականացում անցնել։ Հարթակ մուտքից հետո պետք է ներկայացնել համապատասխան դիմումը, հետադարձ կապի համար նշել էլեկտրոնային հասցեն։ Համակարգն ավտոմատ ցույց կտա ընտանեկան կարգավիճակը, տվյալները հաստատելուց հետո այն հնարավոր չի լինի փոխել, իսկ գրանցումն ավարտելուց հետո կձևավորվի ծննդի պետվկայական, որն էլ էլեկտրոնային տարբերակով կուղարկվի։ BRICS Pay վճարային համակարգը հայկական շուկա մտցնելու հնարավորությունն է քննարկվում։ Գործընկերության կարգավորման դեպքում հայկական բանկային քարտերի սեփականատերերը հնարավորություն կունենան քարտային վճարում կատարել տասնյակ երկրներում։ Այդ նպատակով ստեղծվում է կապուղիների ցանց Ասիայի, Աֆրիկայի եւ Լատինական Ամերիկայի վճարային համակարգերի միջև։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։